Անշաղելի, զարմանալի, դաժան, սարսափելի, էքսկլյուզիվ, անմարդկային։ Այս ամենը միայն ուղտի եթերում։ Ուշադրություն, մեր եթերում կարող եք հայտնվել նաև դուք կամ ձեր ուղարկած վիդեոները։ Ուպշնիկ ATV.am ինտերնետային հասցեին ուղարկեք ձեր նամակները ծիծաղելի վիդեոները և դարձեք մեր ծրագրի մասնակիցը։ Եվ այսպես, ծիծաղի ժամ։ Տղամարդ, ով երազում է լինել մարզական կատարյալ վիճակում և գիտակցում, որ դա գրավիչ է։ Բայց ինչ անի, եթե փոր ունի, այն էլ ինչ փոր։ Ինչեր ասես, որ տեղի չի ունենում դասարաններում, թե դպրոցական և թե ուսանողական տարիներին, բայց այսպիսի բան ես դեռ չէի տեսել։ Այդ ուսիվի չյովուք նա նոշ պետնոշ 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 Не прекиди за кучицу пијага! А не? Не интересува, да бъдам. Два медицина, че то по 1914 години, като сачу. Глебе мама! Глебе мама! Хангист, хангист. Ինչպես գիքորը ֆիլմի դեպքում, այս անգամ եւս ես սպասում էի, որ այն լավ ավարտ կունենա, բայց ինքները տեսակ, թե ինչ ստացվեց։ Տեսա՞ր, տեսա՞ր ինչ եղավ։ Չի կարելի մարդուն քնած վիճակում անհանգստացնել, ինչ իմանաս, թե ինչ երազ է նա այդ պահին տեսնում։ Իլի ու ֆեդզա։ Ես խոքի դառնա առաջնա։ Եվ նա վարավի երեքսա։ Ստացար, տեսար ինչ եղավ, բա ձեր առած հումորը ձեր դուրը եկավ։ Խոսեցինք երազներից, բայց չխոսեցինք կենթանիների երազներից։ Հա, հենց կենթանիների, ավելի կոնկրետ քնած շան երազը։ Ուր ես վազում, ում ետևից ես վազում։ Մի գուցե նա վազում է իր սիրո ետևից։ Հաջորդ տեսանյութը հոգեկան հիվանդ տղայի մասին է։ Է, Մարին! Հալավ, հասկացանք, բարձր տրամադրություն ունես, բայց քեզ ինչ էր արել այդ խեղճ աղջիկը։ Կատակելուց առաջ նախ եւ առաջ մտածիր քո մասին։ Եվս մեկ չստացված հումոր ընկերոջ կողմից։ Ինչ է սա, ինչ է նա մտածում։ Միթե կարելի է երազել Մոսկվայի այս դաժան խցանումների մասին։ Այս դեպքը դժվարանում եմ մեկնաբանել։ Это мы едем за дебилом, который вместе со всеми стоит в пробке. А он, если честно, он на велике. Вот, оп, всё, поехали. На, то я смотрю через этот, через объектив на дорогу. Всё, пробка, мы опять стали. Ё-моё, я закурю. Но он очень сильно хочет иметь автомобиль. Всё, пробка, видите? Почувствовать, как это вообще с автомобилем. Спасибо, Զարմանալի, չէ, սա զարմանալի չէ, սա ապշելի վիդեո է։ Նման մտահղացում, այսպիսի հաշվարկ և արդյունքում այսքան գեղեցկություն։ Դիտեք վիդեոն, զարմացեք ու ապշեք ինչպես ես։
Զարմանքը շարունակվում է։ Միայն ավելացնենք մի փոքր աղ, պղպեղ եւ պատրաստ է։ Իսկ իրականում ավելացնում ենք մի փոքր ճաշակով երաժշտություն։ Si tu la parla mi è americano quando si fa l'amore sotto la luna come da bene in cape di I love you papà l'americano Chita va bene Si tu la parla mi è americano Quando si fa l'amore sotto la luna Come da bene in cape di I love you Papà l'americano Էքստրիմի սիրահարներ շատ կան եւ դա շատ նորմալ է։ Ես ինքս էլ էքստրիմ շատ եմ սիրում։ Բայց սա էքստրիմ չէ, սա չափրելու ցանկություն է, որը բարեբախտաբար ավարտվում է այսպես։ Կիևում այլևս ոստիկաններ նոր հնված են, մարդիկ վստահ են, որ այսուհետ ավելի անվտանգ կապրեն իրենց երկրում։ Բայց ինչ գնով է դա արվել, ինչի միջով են անցել ոստիկանները, անչափ ծիծաղելի օրհնություն ուպսի եթերում։ Снимайте фуражку. Спасибо, Господи. Դժբախտ դեպքերը ուպսի եթերում դառնում են շատ ծիծաղելի։ Նման մի դժբախտ եւ շատ ծիծաղելի դեպք ուպսի եթերում։ Я не знаю, что с ним делать. Кому-то там не понравилось. Ай, не шансов вообще.